Carmir Japavenov dură bațfum e de pi med sport. Sahmana merz voskevan ghiurum, tavuș mijazga in hairnak tsakan miutian nahazer nuciam, Germania it, Angelian in taniki barerarutiam, du hayastanin baregorzakan kazmakerputian, ujain ieramarti federația ievierkic, artak stepanian iajaktuciam, bațfet ujain marza zeveriacum. Nahatesvața voșmiain voskevani ieritasar nedi hamar, al naev harevan ghiuredi. Vor գործելու է բարեգործական հիմունքներով աշխատելու է ամբողջ տարվա ընթացքում մարզիչը ներգրավված է Իջևանից փորձառու մարզիչ ուժային մարզաձևերի ակումբը նախատեսված է մինչև 100 երեխաների համար Անրաժեշտ մարզագույքով ապահովված նորոգ եւ ընդարձակ մարզասրահը լավ նվեր է գյուղի պատանիներին ոչ միայն զբաղմունքի այլև սպորտային ապագայի լուրջ ծրագրեր կազմելու համար Սերժ Անգելյանի խոսքով ակումբի բացումը սահմանամերձ գյուղերում կյանքն արխուժացնելու եւս մեկ կարևոր քայլ է եկել է անձամբ կիսելու գյուղացիների ոգևորությունը Ֆինանսը միակ բավական չէ մենք պետք է տեղում լինենք այսինքն մենք իրավունք ունենք ինձ հայնասիրությունը դուրսից սկսենք պետք է քան ներսից սկսենք Մենք ունենք շատ լավ երիտասարդություն, ստե մենք գիտենք, մենք չենք ուզում գյուղերը սահմանի վրայի գյուղերը, սահմանամերձ գյուղերը դեպի քաղաք ճանապարհը ժողովուրդը։ Միջազգային մրցահարթակներում այս մարզաձևերից մեր երկիրը բարձր արդյունքներ է գրանցել։ Ուժային եռամարտը բոլոր մարզաձևերի հիմքն է, իսկ գյուղական համայնքներում մեծ ներուժ կա, ասում է Հայաստանի ուժային եռամարտի ֆեդերացիայի նախագահը։ Գրեթե բոլոր մարզերում ունենք մասնագետներ, 40-ից ավելի մարզիչներ ունենք որակավորված։ Հենց նպատակը դա է ֆեդերացիայի, որ դասերից դուրս ունենան մասնագիտացված ֆիս պատրաստություն, իսկ դրանից հետո այն մարզիկները, ովքեր ըստ կանոնակարգի ունենան նորմատիվային պահանջներին համահունչ արդյունքներ, կմասնակցեն միջազգային մրցաշարերին, որը շատ կարևորում եմ։ Օրը մարզական տոն դարձրին Սևքար գյուղից ծանրամարտի Հայաստանի պատանի չեմպիոն Գառնիկ Սահակյանը, բարելավելով իր արդյունքը եւ ակումբի մարզիչ, ուժային եռամարտի միջազգային կարգի սպորտի վարպետ Նվեր Ղարիբյանը, սահմանելով ջուսազնագրքի ռեկորդ։ Անվանի երկիչներն էլ իրենց կատարումներով ամբողջացրին տոնական տրամադրությունը։ Ֆեդերացիայի անդամ երկիչ Վանո Տադեոյի խոսքով սահմանը պահում են նաեւ մշակույթով։ Որպեսի չլքեն իրենց գյուղը, որպեսի դասիրակեն մշակույթով դասիրակվեն մշակույթը սիրեն պաշտեն եւ կարողանան փոխանցել մարժանի սերունդներին, որպեսի նրանք կարողանան ճիշտ շարունակել գյուղի ադատները եւ կոլորիտը։ Իսկ գյուղի երիտասարդներից ոչ շատ հեռու ապագայում սպասում են մարզական թռիչք ու նոր մեդալներ։ Ռոզա Խաչատրյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։